Հայ կաթողիկե միապան չան պատգանող զմարու վանքը հիմնված է 1749 թվականին Աբրահամ Արձիվյան պատրիարքին կողմէ։ Զմարու վանքը հայ ժողովուրդին համար քանցմն է, ուր գտնվին 1500-ը ավելի հայկական, ասորական եւ արաբական ցերակիրներ, ինչպես նաեւ թանգարժեք եւ հնագիտական մեծ արժեք ներգայացնող իրեր։ Զմարու վանքի մեջ նաև գործե կինեգործության գործարանը, ուր կպատրաստվի համեղ եւ ընդիր կինի։ 1810 թվականին վանքի մեջ հիմնվեցավ կինի փոքրիկ գործարանը, ուր առաջին հերթին սկսավ պատրաստվել անուշ կինի, որ ընդհանրապես կօգտագործվի բադարակի արարողության ընթացքին։ Աբա դարիներու ընթացքին այս փոքր գործարանը վերածվեցավ կինեգործության մեծ գործարանիմը, ուր մինչև այսօր ավանդությունը գշարունակվի եւ գարդաթրվին տարբեր տեսակի կինիներ, ինչպես նաեւ քաղցր ըմբելիներ եւ օղի։ Կինի պատրաստության հանգրվանները զանազան են եւ անուշ ու համեղ կինի ունենալու համար առաջին հերթին պետք է հողը լավ սերդվի եւ աբացանվին որդադունգերը, որոնք հադուկ միջոցներով գբերվին Ֆրանսայի Բորդո քաղաքեն։ Այս աշխատանքը կգադարվի ֆրանսայեն եւ լիբանանեն մասնակետներու հսկողությամբ։ Վերջին 5-6 տարիներուն Զմարու վանքի շրջակայքը ցանված են շուրջ 30,000 որդադունգեր, մոտավորապես 140,000 կիլոմետր տարածությամբ վրա։ Կինի պատրաստության համար գաշխատին փոլորը, մեծավոր են մինչև նորընձաները, եւ աշխատանքները կսկսին սեպտեմբեր ամսվան վերջավորչյան եւ կգադարվին տարբեր հանքրվաններով։ Մեզի համար դոմ մնա ասիգա, որ կգադարենք։ Ուրեմն կաղելով կհավաքվին, ասենք սկիզբ կորձարան, եւ մենք ծեվը ունենք, որ կորձիկը, որ տրված է արդեն դագը, դուրս են գտապվի, մենք անգամ են կորձիկի մեջ գինա։ Տապվել են վերջ հասխաները, դեղ մգա, որ գսկսի հադիկները գկաշենք խաղողեն, ուրեմն գտեսնես, որ ողգույզը գիշնի առանց իր հադիկին։ Վերջ գանցնի ֆուլվարի մեջ, ֆուլվարը նորեն ֆրանսերեն բարե, ուր բան հադիկը բզդիկ տանագի բես ասան գջեղկվի, ապա գիշնի պոմպի մեջ, որ դա գլա, պոմպն ալ գապված գլա կամելիքին մեջ, կամելիքին վրա։ Հոնդեղնալ գկանվիկը կի խաղը։ Վանքի մեծավոր հայր Գաբրիել Մուրադյան բացադրություն տվավ յուրաքանչյուր որդադունգի տեսակի մասին։ Որդադունգներ տեսակները կան, ինչպես Մարսան, Սիրա, Կաբերնե Սովինիո, Կաբերնե Ֆրան, Կաբերնե Բլան։ Հիմա ոմանք գխարնեն։ Մենք Զմար մեկ անգամ են մեկ տեսակ չենք խառներ, Կաբերնե Սովինիոն գկանվի գլեցվի։ Հիմա վստա հին որդադունգները ավելի ընդիր խաղագուտան մինչև դեղմը, բայց եթե փոշադ հիննա գվերչանա հարցը։ Անշուշտ համեղ եւ ընդիր քինի ունենալու համար խաղողը գանցնի տարբեր հանգրվանները, մինչև որ վերածվի որակավոր քինի։ Հիմա գարմիրը վստա խաղողը լա Կաբերնե Սովինիոն կամ ուրիշ տեսակ գկանվի եւ գտերվի մեծ գնամեսել դիգերու մեջ ստենլես ստիլ նորեն եւ մինչև բերան չի լեցվիր, որը հոնդերը իր ջամպորտությունը գսկսի, որ մինչև որ լեցվի, եւ մենք շատ լավ գիտենք այն դարին, որ գկամենք չենք լեցներ, եւ օրը 3 անգամ գտարցրենք խաղը քինին, 3 անգամ պոմպը գտնենք եւ գկաշենք, հետ վեր գանենք եւ դագեն գմակրենք, ասի 20 օր գմնա ասեվով, վերջին եւ որ վերջանա խաղը գփոխադրվի, որպես իր ջամպորտությունը սկսի 10 ամսվա համար անուշ քինին գկավի ջերմա խաղը, գդարվի մեկ կդոր տեբի մեծ դիգմա, ուր մենք գդակցնենք, գերացնենք, որպես սիմեջի չուրը երլե եւ անուշը մնա գետե 6 ժամ, 7 ժամ, իսկ ռոզեկինին, եթե չեք գիտեր, ինքը խառնուրդ մենե գարմիր քինի եւ ջերմա քինի ռոզեգելլե քեզի։ Զմարու վանքի մեջ ամենեն 5 քինին 113 տարեկան է եւ բահված է հադուկ տագարիմը մեջ։ Մեր ամենահին շիշը 1898-ը։ 5 քիշ ունենք անոնց մե 1902 գա, 1906 գա, եւ վերջեն բավական գսկսենք ավելի կանագով ունենալ 1923-ին մինչեւ օրս։
Հայկականցի ասպանութենեն շատ ավելի առաջ հիմնված զմարուվանքը խոսուն աբացույցն է Լիբանանի մեջ հայության հին ժամանակներենի վերկոյության, ինչպես նաև Լիբանան հայրենիքին հոգեմտավոր յանքի մեջ հայկական նկատառելի թերագադարության, գրոնական, գրթական, մշակութային և քաղաքագրթական բազմերես գործունեության և արակելության ճամփով։